Հարգելի հայրենակիցներ, բարի երեկո, շնորհակալ եմ, որ որոշել եք միանալ կամ հետո կորոշեք նայել ու ձեր երեկոյից որոշ ժամանակ հատկացնել լսելու այն մտքերը, որոնցով ուզում եմ ձեզ հետ կիսվել, կիսվելու իմ ընկալումները մեր շուրջը կատարվողի մասին, ձեզ ներկայացնելու իմ տպավորությունները, իհարկե քաջ հասկանալով, որ դրանք իմ սուբյեկտիվ ընկալումներն են, բայց նաև վստահություն ունենալով եւ վստահ լինելով, որ ձեզնից շատ շատերն էլ նմանօրինակ զգացողություններ ունեն, ձեզնից շատ շատերն էլ փորձում են հասկանալ այս ամենի ելքը ու թերևս լավագույն տարբերակը միմյանց հետ խոսելն է, քննարկելը, մտքերով փոխանակվելը ու հասկանալը, թե ինչ պիտի արվի այս իրավիճակում։ Ես ամեն անգամ, երբ այս ձևաչափով խոսում եմ, նախորդ անգամ էլ կհիշեք, ասացի, որ հույս ունեմ, որ հաջորդ անգամ, երբ այս ձևաչափով կխոսեմ, խոսելու եմ արդեն այն իրականության մեջ, որտեղ Հայաստանը դավաճանությունը հաղթահարած կլինի։ Մի Հայաստանում կխոսեմ արդեն, կօգտագործեմ այս ձևաչափը, ես այդ քննարկում կանցկացնեմ, իմ տպավորություններով կկիսվեմ արդեն այն երկրում, որը սկսում է վերականգնվել դավաճանությունից հետո, ով ունի արդեն նոր ծրագրեր, ով փորձում է այս ցավը ու կորուստը ուղղակի վերափոխել շատ ավելի կառուցողական ու հնարավոր տարբերակների փնտրտուքին, բայց ես ցավում եմ, որ նորից միմյանց հետ զրուցում ենք ու ես այդ ձևաչափը օգտագործում եմ էլի այն Հայաստանում, որը դեռ դիմակայում է դավաճանությանը, այն Հայաստանում, որի քաղաքացիները փորձում են ձերբազատվել դավաճանից, այն Հայաստանում, որի քաղաքացիները ամեն ինչ անում են դիմադրելու համար այդ դավաճանությանը, որպիսի կասեցնեն, որպիսի վերջ դնեն, որպիսի այն հետևանքները, որոնք այդ դավաճանության արդյունքում պիտի վրա հասնեն, ուղղակի չեզոքացնեն։ Մյուս կողմից էլ չեմ կարող ուղղակի այս ձևաչափը չօգտագործել, որը հնարավորություն է տալիս ուղղակի ասեմ, այն ինչ մտածում եմ, այն եզրահանգումները ձեզ ներկայացնեմ, որոնց իրականում եկել եմ, մի շատ պարզ պատճառով, որովհետև այդ դավաճանին, երբ որ չես անդադար ցույց տալիս, որ դու գիտես, որ ինքը դավաճան է, դու գիտես, որ ինքը սուտ է ասում, հայ հասարակության համար այլևս երբևէ գաղտնիք չի լինելու, որ քո ասած ամեն արտահայտությունը Նիկոլ ուղղակի սուտ է, հերթական սուտն է, մեզ համար ստեղծելու են մանիպուլատիվ հիմքը, որը քեզ հնարավորություն կտա իշխելու, որովհետև դու այդպես ես եկել, քեզ պիտի անդադար ասվի, այս ձևաչափով կլինի, այլ ձևաչափերով բոլորս պիտի դրան անդադար ասենք, որ քեզ այլևս Հայաստանի քաղաքացիներին խափել չի հաջողվի, դու ինչ ասես կարող ես փորձել, բայց իմացիր, որ մենք այլևս չենք խափվելու այդ շղարշի մեջ, որևէ մեկը չի ապրելու ու հանկարծ իլյուզիաներ չունենաս, որ քո հարցազրույցով, քո չգիտեմ ինչ մի քայլերով, քո գործողություններով կարողանալու ես մեզ էլի գցել այդ շղարշի մեջ, երբևէ թող քեզ էլ չթվա, որ ժամանակը կամ քո կեղծիքի շերտերը հնարավորություն են տալու քեզ խուսափել պատասխանատվությունից կամ չեզոքացնել քո վրա հասնող պատասխանատվությունը, ու թերևս սա էր հիմքը եւ արդիականությունը այս ձևաչափը հերթական անգամ օգտագործելու։ Ուզում եմ անդադար հասկանամ, ինչպես հասանք մենք այս վիճակին, այս խղճուկ վիճակին, այս ամեն վարքյան թշնամու հարցակումը սպասող եւ այդ հարցակումից դողացող հասարակություն լի վախերով, ու հասկանում եմ, որ հենց նույն վերջին իրադարձությունները, որոնց իրական անունը շարունակվող պատերազմի հերթական սադրանքներ, հերթական ագրեսիաներ մեր պետության նկատմամբ, բայց դրա անունը, երբ որ այս երկրում իշխանությունը զավթածները դնում են սահմանային միջադեպ, հասկանում ես, որ այդ պրոբլեմ հենց տեղից են գալիս, է երբ որ նայում ես շուրջդ, ուզում ես հասկանաս, ինչպես 30 տարի անվտանգ, 30 տարի անկախ ինքնիշխան պետականությունից, որը ուներ պետական ինստիտուտներ, մենք վերածվել ենք ընդհանրապես մի հասարակության, որը սպասում է անդադար վախերի մեջ հերթական անկառավարելի իրավիճակին, ուղիղ նայում ենք մեր երկրի
իշխանությունը զավթածներին, ովքեր որ նստել են այդ աթոռների վրա ու մեզ ինչ են առաջարկում։ Մեզ առաջարկում են, որ ամեն անգամ, երբ չավարտվող պատերազմի պայմաններում իրենք վախենում են աննտալ այլևս պատերազմի, ու մեզ ասում են, որ մենք հաշտվենք այն մտքի հետ, իբր թե սահմանային լարվածություններ են լինելու միշտ, ու այդ սահմանային լարվածությունները չգիտես ինչու միշտ պիտի ավարտվեն մի քանի հարյուր հայի կյանք խլելով, մի քանի հարյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացու կյանք խլելով, մեզ փորձում են այս սրան հաշտեցնել։ Մտածում ես, լավ, ինչ կա, հա, եթե պատերազմ է, արդյոք այդքան դժվար է սեփական երկրի քաղաքացիներին ասել, որ պատերազմ է, սեփական երկրում փորձել կազմակերպվել որպես թշնամիների կողմից ագրեսիայի ենթարկվող պետության և պետական ապարատի։ Հետո հասկանում են, որ դե այն բանավոր պայմանավորվածությունները ուր մնացին։ Ուր կմնան այդ բանավոր պայմանավորվածությունները, եթե այս իշխանազավթները սկսեն մեզ ասել ճշմարտությունը։ Մենք իրականում այդ բանավոր պայմանավորվածությունների մասին կիմանանք միայն սրանց գնալուց հետո ամբողջ ծավալով, բայց այն, ինչ հիմա կատարվում է սրանց թողտվությամբ և թույլտվությամբ, բերում է մենակ հետևյալ մտքին, որ սրանք 2020 թվականի նոյեմբերինից հետո Թուրքին և Ադրբեջանցուն խոստացել են հետևյալը։ Խոստացել են, որ շարունակվող պատերազմը, ու ես բառը պիտի օգտագործեմ, հայերի ու Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շարունակվող մորթը, այլևս անունը չեն դնելու պատերազմ, և այս Նիկոլի, այս անհայրենիքի լռելիային համաձայնությամբ շարունակել են իրենց գործը անել ուղղակի։ Այսինքն, երբ որ մեզ դրսում մեր ընկերներ եք ուզում անունը դրեք, դաշնակից եք ուզում անունը դրեք, բարեկամ, չգիտեմ, անծանոթներ, հեռու ինչ-որ կազմակերպություններ կամ պետական միավորումներ և պետություններ, սկսում են խոսել, որ Հայաստանի Հանրապետության վրա կա հարձակում, Հայաստանի Հանրապետությունը ենթարկվել է հարձակման, Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը ենթարկվել է հարձակման, այս մարդիկ ասում են, չէ, ինչ ա եղել, որ սահմանային միջադեպ ա սա, սահմանային միջադեպ ա, էլի մի քանի հարյուր Հայաստանի քաղաքացի ա զոհվել, մենք դրան սովորենք, ու հետո սկսում ենք զարմանալ, թե դրսից արձագանքը լավը չի, դրսից մեզ չեն սիրում, դրսից մեզ սենց են անում, դրսից մեզ նենց են անում, և այլն, իսկ մենք ներսում տեսել ենք մեզ ինչ են անում, ներսից ունենք մի հատ ամենագլխավոր մարտահրավերը, ամենագլխավոր սպառնալիքը մեր պետության ու մեր գոյության, որ փորձում է ուղղակի Հայաստանի քաղաքացիների սպանությունները, Հայաստանի քաղաքացիների մորթը թուրքերի կողմից, Հայաստանի պետականության կործանումը, էլ Արցախի մասին չեմ խոսում, ուղղակի դարձնել Թուրքիայի ու Ադրբեջանի ներքին գործը, այսինքն ներքին գործ, որին որևէ մեկը իրավունք չունի խառնվելու, այսինքն եթե այսօր, վաղը, երեկ որևէ մեկը ուզում էր կամ կփորձի ասել, որ ես ինչ եք անում ես սուվերեն պետության հետ, ինքը պիտի հասնի նրան, որ ասի, բայց ձեր ինչ գործնա, սա Թուրքիայի և Թուրքի և Ադրբեջանցու ներքին գործնա, հետևաբար մեզ հետ, մեր պետության հետ, մեր պետականության հետ ու մեզնից յուրաքանչյուրի Հայաստանի քաղաքացիների հետ կարող են վարվել այնպես, ինչպես հարմար կգտնեն իրենց ներքին գործերը կարգավորող Թուրքն ու Ադրբեջանցին։ Ու այս իրականության մեջ ապրող քաղաքացիներս, երբ սկսում ենք խոսել Հապկից, սկսում ենք խոսել Ռուսաստանից, սկսում ենք խոսել Արևմուտքից, ու մից ուզում եք, հիմա բացարձակ վախ կամ կաշկանդվածություն չունեմ ասելու, մեկին պաշտպանեց, մեկին թողեց, մեկին չգիտեմ ինչ արեց, որևէ նման մտադրություն չունեմ, վախ առավել ևս, բայց ես ինձ համար այնքան տարօրինակը, երբ մենք սկսում ենք խոսել ինչ-որ իրողություններից, որոնց կատարման համար մենք նվազագույն պայմանները չենք ապահովում, այսինքն մեր պետությունը, մենք դեռևս ապրում ենք այն իրավիճակի մեջ, որտեղ ունենք իշխանազավթ խմբակ, ովքեր այս պետական ապարատը վերածել են սեփական անվտանգությունը ապահովող ախրանիկների պահոցի, սեփական աթոռը պահող ինչ-որ մարդկանց մի միավորման, ովքեր ամեն գնով են դա պատրաստ ապահովել, կլինի դա Հայաստանի քաղաքացիների որոշ խմբի, թե դրանց մեծ մասի ֆիզիկական ոչնչացմամբ, նրանց նկատմամբ բռնաճնշումների և բռնազավթումների միջոցով, ընդհանրապես էական չի, գերխնդիրը աթոռը փողը և իշխանությունը ունենալն է սրանց համար։ Ու այս պայմաններում մենք սկսում ենք քննարկել, մեզ չօգնեցին, մեզ օգնեցին, մեզ մենակ թողեցին ու նման օրինակ այլ բաներ, բայց նույնիսկ այս պայմաններում, այս պարագայում, երբ հերթական անգամ
անցած շաբաթ մեզ վրա հարցակում ա եղել թշնամի ու ագրեսոր պետության կողմից, Ադրբեջանի կողմից, մենք էլի մինչև վերջ չենք խիզախում նայել ճշմարտությանը։ Մենք էլի մինչև վերջ փորձում ենք այլ ընտրանքներ գտնել եւ մեղավորության, եւ այդ մեղավորության վերացարկվածության, բայց էլի այսպես ուղիղ ճակատ-ճակատի միայն թե չնայենք, թե ինչա կատարվում։ Ես եմ իշխանության եկել այն կոչերով, որ հապկից դուրս եմ գալու։ Կարծեմ չէ։ Ես եմ ազգային ժողովում երկու գումարում առաջ պատգամավոր եղել, ով ազգային ժողով ներկայացրեց օրինագիծ, օրենքի նախագիծ, որը իրավական տեսանկյունից, իրավական ձևական տեսանկյունից պայմաններ էր ապահովում նույն հապկից դուրս գալու համար։ Չէ, ես չեմ։ Այդ մարդը 2018 թվականին Հայաստանում իշխանություն ա զավթել։ Այդ մարդն ա հիմա Հայաստանում ձևական առումով իշխանություն օգտագործողը, իշխանական գործառույթներ օգտագործողը։ Ո՞վ ա իրան հիմա խանգարում, որ մենք հապկից դուրս գանք, եթե իրականում ինքը կարծում ա եւ հիմնավորում ունի, որպես այս երկրում ամենաշատ ինֆորմացիա ունեցող մարդը, որ մեզ հանգարում ա այդ կազմակերպությունը։ Որևէ մեկը կարող ա իրավական եւ ձևական դրա պայմանները խոչընդոտների մասին խոսի։ Չի կարող, որովհետեւ այդ խոչընդոտները չկան։ Ինքը ընդամենը իր մարիոնետկաների միջոցով պիտի ասենց մանր-մունր ինչ-որ ակցիաներ կազմակերպի, մեկին պիտի ասի Ռուսաստանի դեմ խոսեք, մեկին պիտի ասի Արևմուտքի դեմ խոսեք, ու այդ ամեն ինչը ամենևին Հայաստանի շահով պայմանավորված չի։ Այդ ամեն ինչը պայմանավորված ուղղակի հետևյալով, որպիսի այդ անհավասարակշռության մեջ, այդ քաոսի մեջ, որ ինքը ստեղծում է Հայաստանի գլխին, որտեղ այդ քաոսի հետևանքները կրում է մեր պետությունն ու պետականությունը, ինքը դրա մեջ շարունակի պահել իր իշխանությունը, ամեն ինչ արվում է դրա համար։ Ու իրենց այդ դուխը, այդ դուխովները 2018-ի դուխը ավարտվում է ընդտեղ, որտեղ երբ օրինակ Զախարովան կամ Լավրովը ինչ-որ բան են ասում, միանգամից պրծնում է այստեղ խոսակցությունները Նիկոլական Մարիանետկեքի շուրթերից, միանգամից ասում են՝ լավ, դադարացրեք, այսքան է սրանց ռիսկը, ու դա ավարտվում է էլի հերթական անգամ Հայաստանի կորուստներով, մարդկային կորուստներով, դիրքային կորուստներով, հայրենիքի կորուստներով, ու իսկ վերջը դրա բոլորս շատ լավ գիտենք, չէ՞։ Ես չեմ զլանա, չեմ վախենա ու կբարձրաձայնեմ։ Դրա վերջը այն է, որ հերթական անգամ Նիկոլը գնում է Մոսկվա, մեջքը կորացրած, գլուխը կախած, այդ երկրի ղեկավարի անուն ազգանունը սխալ արտասանելով, Վլադիմիր Վլադիմիրիչ, извините, ещё раз извините, благодарю, ещё раз благодарю, спасибо, до свидания. Այս նախադասություններով գնում, կզում, հետ է գալիս։ Իսկ բացասական հետևանքները, ցավն ու կորուստը թողում մեր երկրի ու մեր հասարակության վրա։ Այս այ այս մարդկանց նկարագիրը հենց նաև դուխի արտահայտումը։ Ես նորից եմ կրկնում, ինքն այն անձնավորությունն է, ով բերել էր նախագիծ հապկից դուրս գալու։ Այն ժամանակ ասում էր ազգային ժողով չունեմ, կառավարություն չունեմ, իրավասություններ չունեմ, ես ընդդիմադիր պատգամավոր եմ։ Հիմա դու ունես կառավարություն, դու ունես բավարար ձայներ ազգային ժողովում, ու ազգային ժողովի աշխատակազմից կարող ես խնդրել, որպեսզի արխիվներից հանեն քո իսկ պատրաստած նախագիծը հապկից դուրս գալու հետ կապված։ Ու խնդրեմ, ինչն է քեզ խանգարում, տա ռուսապարկերդ ինչ ուզես կանեն, ներկայացրու, ու խնդրեմ քո թեկուզ մի անգամ իրականություն դարձրու այն խոստումը, ասեմ, այն, չգիտեմ, իբր ցանկությունը, ասեմ, որը դու ունեիր։ Հերթական ակնհայտ է, չէ՞, որ հերթական սուտն ա եղել, հերթական կեղծիկն ա եղել, հերթական տարբերակն ա եղել այդ ժամանակ իշխանության վրա եւ իրականում Հայաստանը անվտանգ պահող մարդկանց վրա ցեղ շպրտելու։ Ընդհանրապես սա ա եղել։ Մտածում ենք, թե ինչի՞ց է այս ամեն ինչը այսպես, որ չգիտենք ախր ինչ բանավոր պայմանավորվածություններ ա ունեցել Թուրքի հետ, Ադրբեջանցու հետ, Իրան իշխանության բերող մեր թշնամական պետությունների եւ այդ պետություններից ո՞ր մեկի հետ ա պայմանավորվածությունների մեջ։ Ես նույնիսկ վստահ չեմ, որ մենք իր բոլոր գրավոր համաձայնություններն ու համաձայնագրերի բովանդակությունը գիտենք։ Իմիջիայլ այդ համաձայնությունների ու համաձայնագրերի հետ կապված, դուք գիտեք, ազգային ժողովում մի տարի ինչ գործնայությամբ եմ զբաղվել, ինչպես եմ իմ
գործունեություն այնտեղ պատկերացրել, շարունակում եմ մնալ այն կարծիքին, որ դա միակ հնարավոր եւ ընդունելի ձեւը պիտի լինի այդ ազգային ժողով գնալու, որովհետեւ բոլոր են մարդիկ, ովքեր մտածում են, որ ազգային ժողովը աշխատելու տեղը, այո, դուք ճիշտ եք մտածում, բայց մենք այն երկրում, որտեղ կա ազգային ժողով, որտեղ կա ինստիտուցիոնալ կառույց, որտեղ կա գործառութային առումով պետությանը ծառայող կառույց, այն երկրում, որտեղ ազգային ժողովի շենքն է մնացել միայն, խոսել աշխատանքի մասին, այն էլ դրանց հետ, այսինքն դավաճանների հետ խոսել աշխատանքի կամ ինչ-որ ընդունված բառ կա, կառուցողական հարաբերությունների մասին, ուղղակի ավելորդ եմ համարում այդտեղ կանգ առնել, դրա մասին չէի ուզում ասել։ Այդ մի ազգային ժողովում այդ մեկ տարվա ընթացքում բացառապես բոլոր են հնարավորությունները, որ ունեցել եմ դրա երեսին ասելու, թե ով է ինքը, ինչ արել, ու դա հիմնավորված տարբեր իր վարքագծի, խոսքի եւ գործողությունների հիմք ընդունելով։ Հերթական անգամ, երբ այդ հնարավորությունը եղավ, ես դրան հարցրեցի նոյեմբերի 9-ի փաստաթղթի 9-րդ կետի մասին։ Ես դիտմամբ հիմա չեմ կարդում, ոչ մի տեղից չեմ մեջ բերելու, որտեվ այդ մի բանը հասանելի աղբյուր է հարգելի հայրենակիցներ, կարող եք հենց հիմա համացանցում նայել։ Ես դրա համար չեմ կարդում, որ ոչ մի ավել պակաս բառ, տոնայնություն այս կողմ այն կողմ չանեմ ու չասեմ։ Ինքներդ խնդրում եմ բացեք համացանցը, նոյեմբերի 9-ի համաձայնագրի 9-րդ կետը նայեք։ Ինչա գրված այդտեղ։ Ես դրան հարցնում էի. Դու նայել ես սա ստորագրելուց առաջ։ Դու տեսել ես, որ մեր երկրի, մեր պետության ինչ որ մի ճանապարհը, այդ ճանապարհը հսկելու, այդ ճանապարհը կարգավորելու, այդ ճանապարհի կարգ ու կանոնը, չգիտեմ, հասարակական կարգը պահպանելու, էլ ինչ ասես, անվտանգություն եւ այլն, այնտենց մեծ բարձր բաներից չեմ ուզում խոսել, որովհետեւ այնքան է սա էժանացրել անվտանգություն բառը, որ արդեն մեզ ամեն մեկս իրար հետ խոսելուց այդ անվտանգության մասին այնպես ենք խոսում, կարծես ինչ-որ այնտենց վերացարկված, երբևէ ինչ-որ այնտենց վիրտուալ հասկացություն լինի։ Դու տեսել ես դա ինչ է ստորագրել։ Ինքը այն եզակի դեպքերից էր, երբ որ խիզախեց, մոտեցավ ամբիոնին ու ինչ ասեց։ Ինձ ասեց, որ ես լավ չեմ կարդացել այդ 9-րդ կետը։ Գնամ նորից կարդամ։ Ես նորից չեմ, մի քանի անգամ եմ էլի կարդացել ու անդադար կարդում եմ։ Հիմա այդ հարցը նորից այդ անհայրենիքին եմ ուզում տամ։ Դու կարդացել ես ինչ է ստորագրել։ Դու տեսել ես ինչ ես ընդեղ տվել, ինչ ես նախատեսել, որ տաս, թե մտածում էր այդ ժամանակահատվածը չի գալու։ Հասարակագիտություն սովորելիս, սովորացնելիս դպրոցներում ամենապրիմիտիվ հասկացություններից մեկը, որ սովորեցնում են Հայաստանի ապագա լիիրավ քաղաքացիներին, հետևյալն է, որ որևէ փաստաթուղթ չստորագրել առանց դրա պայմանների եւ դրա առաջացած իրավական հետևանքներին լավ ծանոթանալու, որովհետեւ դրանք լրացուցիչ իրավունքներ ու պարտականություններ են առաջացնելու հենց ձեզ համար։ Այսինքն մի ստանձնեք այդ պարտականություններն ու պարտավորությունները առանց դրանց ծանոթանալու։ Հիմա դու ծանոթացել ես։ Դու տեսել ես, որ այլ պետությանն ես տվել մեր հատ մեր երկրում ինչ որ մի ճանապարհը հատված, դրա անունը դիտմամբ միջանցք չեմ ասում, ինքը իրականում միջանցք է, բայց դիտմամբ միջանցք չեմ օգտագործում, այսինքն այդ ճանապարհը, որը պիտի հսկի ուրիշ պետության անվտանգության ծառայությունը, հատուկ ծառայությունը, դու մտածում ես, որ նորմալ փաստաթուղթ է ստորագրել ու դրա հետ կապված ոչ մի խնդիր չկա, բայց դու կարդացել ես այդ փաստաթուղթը ու հետո ինչ-որ քննարկման առարկա է դառնում դրան, ասել դավաճան, դրան ասել կապիտուլանտ, ասել թե չասել, այդ քիչ է, այդ բոլոր էս բարերի շարքը ու դեռ մի բան էլ ավելին, շատ քիչ է, որովհետև ինքը շատ ավելի վատն է, քան բոլոր այն բարերը, որ երբևէ իր հասցեին եւ այն բոլոր այն բնորոշումները իմ եւ շատ այլ մեր համակարգացների շուրթերից իր հասցեին ինքը լսել է։ Ու դեռ մի հատ էլ բարախաղ անում երեկվա այդ իր բեմադրված նկարահանված իրականության մեջ, մի հերթական անգամ սենց բանա գտել, ասում է, ինձ որ հապկում հարցնում են կամ ուրիշտեղ հարցնում են, Հայաստանը դուրս կգա հապկից, ես էլ այդպես, տեսեք մի հատ ինչ թույն բան եմ գտել, նենց մի հատ սենց ֆրծրել եմ դրանց սաղին, ասել եմ, իսկ մենք էլ մտածում ենք, որ հապկը դուրս կգա Հայաստանից, այսքան հիմարություն էլի։
Այդ մոտավորապես հավն է առաջին է եղել, թե ձունձունը առաջին է եղել, թե հավ, ինչ որ տենց անհասկանալի նախադասությունների կույտ կա, չէ, տենց լսել եմ։ Հիմա էս նույն պատմությունն է, հապ կդուրս կգա, թե Հայաստանը դուրս կգա։ Ու սրա համար Հայաստանի անվտանգությունը բարախաղ է, Հայաստանի գոյությունը բարախաղ է։ Ասում է, վիրտուալ է մեր սահմանները, մեր պրոբլեմները դրանից է։ Պատկերացնեք, 30 տարի մեր երկրի սահմանները պահած մարդկանց կենթանության օրոք, մեր պետությունը 30 տարի ինքնիշխան ու անկախ պահած մարդկանց կենթանության օրոք ու ներկայությամբ, սա ասում է, որ մենք վիրտուալ տարածք ենք, էլի, մենք վիրտուալ տարածք ենք եղել։ Այսինքն մեր ինքնիշխանությունը, մեր սուվերենությունը, մեր անկախությունը 30 տարվա, որ Հայաստանի յուրաքանչյուր չափահաս քաղաքացի, ով այդ ժամանակահատվածում եղել է չափահաս քաղաքացի, գործունակլի իրավունքներով ու պարտականություններով, վստահաբար զգացել է իր մաշկի վրա ինչ է անկախությունը, ինչ է ինքնիշխանությունը և ինչքան առարկայական են իր երկրի սահմանները և ոչ թե վիրտուալ։ Ու այդ առարկայական սահմանների մասին պարբերաբար խոսում են նաև դրսում։ Ընկեր լինի, բարեկամ լինի, երրորդ պետություն, երրորդ կողմ լինի, չգիտեմ, կարևոր չի։ Հիմա սա ասում է, որ մենք վիրտուալ ենք, էլի, մեր ամբողջ պրոբլեմները նրանից է, որ մենք վիրտուալ տարածք ենք։ Իսկ իրականում վիրտուալը ինքնա եւ իր իշխանությունը, որովհետեւ ինքը իրականում գոյություն չունի, որովհետեւ իր իշխանության կառավարիչները եւ կառավարման վահանակները գտնվում են մեր թշնամի պետություններից որևիցե մեկում։ Այ իր իշխանությունը ստեղ վիրտուալ է։ Ցավոք մենք թելը այդ վիրտուալ ստի ու իշխանազավթման մեջ ենք ապրում։ Այսքանից հետո ես մենակ մի բան եմ, մի բանում եմ համուզվել երեք լրացուցիչ նրանում, որ այդ իր արդեն բեմադրված խոսքեր կլինի, չգիտեմ, ԿՊ-ի հետ փակ նիստ, բաց նիստ, կառավարությունում փակ նիստ, բաց նիստ, անվտանգության խորհրդի նիստ, ինչ ուզում եք անունը դրեք, ֆրակցիա, իր ֆրակցիայի հետ հանդիպում, կարևոր չի։ Դրանք բոլորը արդեն Նիկոլի աշխատողների համար, ներքին օգտագործման համար ասվող նախադասություններ են, որտեղ Հայաստանի քաղաքացին այլևս իրանից սպասելու ոչ մի չունի։ Փառք Աստծո, մենք բոլորս գիտենք ու հասկացել ենք, որ ինքը դավաճան է։ Փառք Աստծո, մենք գիտենք, որ պիտի աշխատենք, շատ վատ է, որ մենք դեռ չենք հասել դրան, բայց շատ լավ է, որ խնդիրը մեր աշխատանքն է եւ սրան վրընդելու մեջ է եւ ոչ թե պարզելու սա դավաճան է թե չէ։ Այդ մեզ մոտ արդեն բացահայտված է ու իր այս նյարդային ժողածուկումները, իր այդ ԿՊ-յականների անադեկվատ պահվածքը այս դրանից է։ Այսինքն իրանք ամեն ինչ արել են, որպեսզի ցանկացած իրականությունը մեզ համար ստեղծեն ու մատուցեն, միայն թե չլինի իրականը, այն է սրանց դավաճանությունը լսելու ու տեսնելու մասին տեղյակ լինելը։ Այսինքն Հայաստանի քաղաքացիները պիտի ապրեն այն իրականության մեջ, որը որ ինքն է ուզում, բայց ոչ մի դեպքում հանկարծ որևէ ձևով չի մանային, որ ինքը դավաճան է։ Այսինքն ամեն ինչ կարելի էր, դաժե կողքից դավաճաններ կարելի էր ինքը գտնել, բերել, ամեն ինչ արել, միայն թե դավաճանության մասին իրեն դա չկպներ, մենք այդ իրականությունը չի մանայինք։ Ու հիմա երբ որ մենք այդ իրականությունն արդեն իմացել ենք, ինքը իմ կախորին համոզմամբ իր այդ մանրապատումները, որ տենց բեմադրումա բացառապես սեփական աշխատողների ուն կդրելու եւ սեփական աշխատողներին իր հետ ավելի խորը քաոսի եւ կառավարելիության դաշտ տանելու մեջ։ Ու այդ աշխատողներից մեկն էլ ցավոք սրտի Արայիկ Հարությունյանն է։ Արայիկ Հարությունյանին, օրինակ, ինձ թվում է երեք իր հարցազրույցի մի մեծ մասը նվիրված էր հենց Արայիկ Հարությունյանին։ Ինքը ինչ պիտի դրանից հասկանար, երբ որ Նիկոլը ասաց, որ պիտի լինի Հայաստան, Ադրբեջան եւ Արցախ ադրբեջանական, այսինքն տարանջատում, այլևս Հայաստան, Արցախ եւ թշնամիներ չեն, այլևս իր դավաճանական գլխում, մտքում այդ իշխանազավթի, այլևս Հայաստանն առանձին է, Արցախը առանձին է։ Ու երբ ասում էր, որ ես Հայաստանի հարցերը կլուծեմ, հələ ես այնտեղ գիտեմ, ում կդավաճանեմ, ինչքան պիտի հողտամ, ինչքան պիտի Հայաստանի քաղաքացիների զոհաբերեմ Թուրքին, դուք բայց գնացեք ձեր համար, տեսեք ինչ եք անում։ Արայիկ Հարությունյան, ես հասկանում եմ, որ Նիկոլի աշխատողն է ու շատ վախենում է Նիկոլից, բայց միթե ավելի շատ չպիտի վախենա Բաքվի բանտում հայտնվելու հեռանկարից։
ու անգամ ռազմագերու կարգավիճակով չի հայտնվելու, որովհետև Իրանից երես է թեքել այսօր Հայաստանը զավթած անձը, Իրանից երես է թեքելու, ինքը այդ ռազմագերու կարգավիճակը չի ունենալու, ինքը այնտեղ կդատվի, կտանկների կենթարկվի, կխոշտանգվի, որպես Բաքվի պետականության ամբողջ, չգիտեմ այնտեղ ինչեր ասես, կհորինեն այդ դրա ամբողջականության եւ դրան վնաս պատճառը ինչ որ մեկը։ Իրա ճակատագիրը ոչ մեկին հետաքրքիր չի լինի, Իրանով այլևս ոչ մեկ չի զբաղվի, որտեղ Արցախի պետականությունը կործանվեց իր դավաճան շեֆի գլխավորությամբ, որտեղ Հայաստանի պետությունն ու պետականությունը, որը հիմքներ ու թիկունքներ Արցախի, կործանվեց ու կործանվում է իր դավաճան շեֆի կողմից, իր դավաճան շեֆի ներկայությամբ, իր դավաճան շեֆի տերերի հովանավորությամբ, իր մասին էլ ոչ մեկ այնտեղ չի մտածի։ Ու ես հիմա ուզում հասկանամ, միթե Բաքվի բանտում այս կարգավիճակով հայտնվելու վախը չպիտի գերակայի Նիկոլի հանդեպ ունեցած վախից, Արայիկ Հարությունյան։ Այդպես չի։ Ես ասեմ ինչ եմ ես կասկածում, որովհետև մի անգամ անելով նորմալ հայտարարություն, ասելով իրականում են սպառնալիքների մասին, որպես քո զբաղեցրած պաշտոնից, որպես նախագահի հայտարարություն, նախագահի հնչեցրած մտահոգություն, դու հաջորդ օրը քեզ երևի զանգում են ստեղի կառավարությունից, ասում են ոնց բա տենց քո շեֆի հասցեին, ոնց էս տենց բաները ասում, քո շեֆի վարած քաղաքականություն ոնց էս քննադատում, ու հաջորդ պահին մի քանի ժամ հետո հայտնվում է մի հատ անհասկանալի, չգիտես ինչ, որ ինքը համաձայն է, որ Նիկոլը թողի Արցախը առանց Հայաստանի, ինքը համաձայն է, որ Նիկոլը Հայաստանը թողի առանց Արցախի։ Վերջում երևի համաձայնության կգան, որ Հայաստանն ու Արցախը ընդհանրապես թողեն առանց հայերի։ Ու այս մարդկանց հետ, այս մարդկանց պատճառով մենք հայտնվել ենք այս իրավիճակում։ Իրավիճակ, որը ունի լուծումներ, բայց այդ լուծումների համար պետքա առերեսվել այս ճշմարտության ու չմտածել, որ լավ դե հերիք է, էսի գիտենք, լավ դե հերիք է, էս մի բանը, այնքան անդադար, մինչև այս հարցի լուծումը չգտնվի, մինչև այս հարցի լուծումը մենք չտանք։ Այսօր նաև այդ հարցի լուծումների մասով ես որպես հասարակական գործունեությամբ զբաղվող կին ինձ թույլ եմ տալիս նաև անդրադառնալ մի այլ կնոջ կողմից արված գրառման, որը իմ խորին համոզմամբ պիտի նույնիսկ հրապարակային գործունեությամբ զբաղվելու այդ զբաղվելու վերջը տալու շատ օբյեկտիվ հիմքեր գնահատեր ու գտներ իր մեջ գոնե արժանապատվության այդ նշույլները, այլևս չերևալու հասարակության աչքերին։ Այդ կինը, եթե չեմ սխալվում, 44 տարեկան է, ԱՀ, որը Հայաստանի Հանրապետության հասարակության ավելի հայտնի է որպես բունկերային շրջանակներում, ավելի ճիշտ հասարակությանը, չէ՞, հայտնի է որպես Էրատո, այսօր տենց որոշել էր հայ կանանց ապագայի նաև մեր հայ կանանց հղել իր այդպես բարեմաղթանք չակերտավորի հարկ է, հրովարտակ էր էլ իջացրել։ Ու բնականաբար հրովարտակներ ինչ պիտի լինի, հրովարտակի ինֆորմացիան էլ նրա մասին էր, որ ձեր պատմությունը կեղծիք է, դուք կեղծիք եք, վաղը մյուսօր, որ կարդաք մեր պատմության և մեր փառահեղ անցյալի մասին, մեր թագուհիների մասին, որ կարդաք Հայաստանում քաղաքական, հասարակական և պետական գործունեությամբ զբաղվող և զբաղված կանանց վերաբերյալ, և կարդաք, թե ինչ ներդրում են իրենք ունեցել պետության կայացմանը, չհավատակ, այդ ամեն ինչը սուտ է։ Էս էր եկել մեզ ասելու։ Իհարկե գաղտնիք չի, որ ինքն էլ իր ամուսինն էլ ամեն ինչ անում են, որպեսզի մենք մեր հաղթանակներին չհավատանք։ Ինքը չէր ասում, որ հաղթանակները հանուն ոչնչի են։ Հիմա ուզում եմ ես ապացուցի, որ մեր 5000-ամյա պատմությունը և հետոն դրա այդ ամեն ինչը սուտ է լինելու։ Ցանկացած հաղթանակ մեզ համար պիտի տենց վիրտուալ տարածք լինի, ոնց որ իր ամուսինն է ասել։ Այսօր այդ անձնավորությունը փորձում է հայ կնոջ իրավունքների մասին խոսել։ Ես ամենևին այտենց ուտոպիայի մեջ չեմ ապրում, այո, հայ հասարակությունում իրավահավասարության խնդիրներ կան ու դրանք պիտի հաղթահարվեն, բայց հայ կնոջ իրավունքները ոտնահարող մեկը, հայ կնոջ
ներդրումը իր պետության ու պետականության կայացման գործում ծաղրող մեկը իրավունք չունի խոսելու մեր իրավունքներից, իրավունք չունի մեզ դասեր տալու եւ ասելու թե մենք ինչին հավատանք, ինչին չհավատանք։ Ինքը այն մարդն է, ով ուղղակի ծաղրի առարկա էր դարձնում, փորձում դարձնել կանանց ծառայությունը հայկական բանակում։ Ինքը դա ծաղրի էր ենթարկում։ Ինքը ամենևին, երբ որ իր ախրանիկներով հարյուրավոր գնում էր Հայաստանի անվտանգ տարածքներից մեկը, այն ժամանակ անվտանգ տարածքներից մեկը, ու խնդրել էին իրենց մարսպետիկները, որպիսի պատրաստեն հարմարավետ տեսարաններ ֆոտոսեսիա անցկացնելու համար, այդ ժամանակ ինքը ծաղրում էր մեզ բոլորիս, ծաղրում էր հայ կնոջ իրավունքները, ծաղրում էր հայ կնոջ իրավահավասարությունը, ծառայելու բանակում, ունենալու նույն իրավունքներն ու պարտականություններն ու նույն հնարավորությունները, ինչ որ մեր հասարակության արական սեռի ներկայացուցիչները։ Այն մարդն է խոսում կնոջ իրավունքների մասին, ով ում ամուսնու պատճառով մենակ նրա համար, որ իրանք իշխանությունից ընտանիքով հանդերձ չհեռանան, մի քանի օր առաջ հայ զինծառայող կնոջը թուրքը մասնատելա, մարմինը անարգելա, տևական ժամանակ թույլ չի տվել, որպեսզի մենք մոտենանք ու այդ կնոջ հուղարկավորությունը կազմակերպենք։ Այս մարդը խոսում է հայ կնոջ իրավունքներից։ Հայ կնոջ իրավունքներից է խոսում մեկը, ով իր ամուսնու հետ սեփական իշխանությունը եւ կառավարական դաչում մնալու մի քանի ամիս ավել մնալու հնարավորությունը օգտագործում է բոլոր տարբերակները այդ հնարավորությունը պահելու համար։ Թուրքի ինչ որ կարմիր բերետավորների այդպես գումարտակ են սարքել առանց այդպես թուրքերի, դրանց անհատական չեմ անդառնալու, որովհետեւ դրանց պատիժը այլ ձև է լինելու, դրանց վրա ժամանակ ծախսել հիմա իմաստ չունի։ Այս գումարտակը թուրքի ստեղծել են, որպեսզի իրենց ապագայի համար պայքարող հայ կանանց, ովքեր փողոցում են մի բանի համար, որպեսզի լինեն անվտանգ, որպեսզի իրենց ընտանիքները լինեն անվտանգ, այ դուք գումարտակ եք ստեղծել, որպեսզի այդ կանանց բռնության ենթարկեն փողոցում, Երևանի փողոցներում, քաշքշեն, հայհոյեն։ Ձեր թուրքի գումարտակները այդ կարմիր գլխարկներով դու ես խոսում կանանց իրավունքներից, դու ես խոսում կանանց իրավունքներից, ում հրամանով, ում ամուսնու հրամանով Եռաբլուրում հայ կնոջը, հերոս ծնած հայ կնոջը քաշքշում ու հայհոյում եք, դու տենց ես հայ կանանց իրավունքները պաշտպանում, դա է քո անկալումը հայ կանանց մասին։ Դուք անգամ սեփական ֆրակցիայում, որևէ մեկի համար սա գաղտնիք չի, բայց ես սա բարձրաձայնելու եմ, ձեր ֆրակցիայում, ձեր հետ քաղաքականության մեջ, ձեր քաղաքական, եթե դեպքս կարելի է այդ հանցագործների խումբը կոչել, քաղաքական թիմում կանանց անգամ պահում եք նրանց վրա կոմպրոմատ ունենալով, ու դու ես կանանց մասին խոսում, կանանց իրավունքների մասին խոսում, քո ամուսինը իր թիմի կեսին նոյեմբերի 9-ից հետո եւ մինչ օրս պահում է բացառապես կոմպրոմատների վրա վախեցնելով, ու դու հայ կանանց այդպես իրավունքներն ես որոշել պաշտպանես, հայ կանանց մասին ես սկսել խոսել, դու ինչ իրավունք ունես բարոյական ընդհանրապես դրա մասին խոսելու։ Դու առաջինն ես, ու ձեր ընտանիքը առաջինն է, ով ստորադասում է հայ կնոջը հայ հասարակության մեջ, ով սահմանափակում է հայ կնոջ հնարավորությունները այս հասարակության մեջ կայանալու, առողջ հասարակության մեջ սեփական անձը ռեալիզացնելու համար։ Ու սրանք հենց մենք թույլ ենք տվել, հասկանում եք, մենք թույլ ենք տվել, որ սրանք մեզ դասեր տան։ Ճիշտ է, իրանք այլևս չեն կարողանում իրանցից շատերը փողոցում ազատ շրջել, ու դա շատ լավ է, որովհետև դավաճանը չի կարող Հայաստանի փողոցներում, Երևանի փողոցներում ազատ շրջի, դա շատ վատ է, պիտի ինքը իրոք չկարանա շրջի, ու լավ է, որ չի շրջում, ու շատ վատ է, որ ինչ-որ մարդիկ իրանցից շրջում են դեռ։ Ես համարում եմ մեր Հայաստանի քաղաքացիների, հայ հասարակության հաղթանակը նաև, որ դրանք Եռաբլուր չեկան ամսի 26-ին։ Այո, դա հաղթանակ է իմ համար, որովհետև այն մարդիկ, ովքեր ասում են, հա դե պետականության առաջ չի կարելի Եռաբլուրի, այո, պետականության առաջ ո՞վ է Եռաբլուրի դուռ փակել։ Պետականության առաջ, այո, ոչ մեկ իրավունք չունի,
Բայց դավաճաններին դուք նույնացնում եք պետականության հետ քիչա մի հատ էլ հենց դասեր եք տալիս։ Ես շատ ուրախ եմ, որ ես ու իմ շատ գործընկերներ այնտեղ էինք մեր զոհված ծառայողների, ծնողների կողքին, պատրաստ ամեն ինչի։ Ու այս պրակտիկան պիտի շարունակվի։ Հայաստանը դավաճանած է, ի՞նչ գործ ունի հայոց սրբավայրերում։ Այն էլ մի հատ էլ այնպես ձևական առումով նույնացած պետության ու իբր պետականության հետ։ Ձեր ժամանակը շատ չեմ ուզում ծախսել։ Բոլոր իմ այս ձևաչափերը Նիկոլի քանդած ու ավիրած իրականության մեջ ավարտվում են հույսով։ Հույսը այս անգամ նաև առարկայական տեսքա ստացել։ Ես հիմիկվա իմ հույսը կապում եմ Հայաստանի 3 նախագահների, Արցախի 2 նախագահների եւ Վեհապար հայրապետի շարունակական հանդիպումների հետ։ Ես իրենցից լուծում եմ ակնկալում, լուծում եմ խնդրում։ Ես խնդրում եմ ինձ որևէ մեկը, այնպես լրացուցիչ մեկնաբանություններ չանի, տարբեր հարցերի հետ կապված։ Ես այդ հարցերը շատ լավ գիտեմ, դուք էլ իմ կարծիքը շատ լավ գիտեք։ Ես բոլորի մասին երբևէ չեմ խորշել արտահայտվեմ, ու դուք հիմա էլ եթե իմ էջը թերթեք, ոչ մի բան ջնջված չի, երբեք ոչ մեկի մասին ում ասել եմ եւ այլն, բայց այն որ իրենք միասին մի սեղանի շուրջ են, մեզ սովորական Հայաստանի քաղաքացին մի բան պետք է հուշի, թե ինչքան վատ է մեր վիճակը, մենք ուր ենք հասել բոլորով միասին, որ այո, տարբեր քաղաքական հայացքներ ունեցող, երկիրը կառավարելու տարբեր ընկալումներ ունեցող մարդիկ հիմա իրար կողք նստած են։ Ու գիտեք ինչ, ես մի բան եմ ուզում մենք հասկանանք։ Ես այդ մարդկանցից չեմ ակնկալում, որ հիմա իրանք վեր են կենալու ու գնալու են մեր առաջնագիծը կարգի բերեն։ Այդ իրանք ֆունկցիան չի։ Այդ մարդկանցից ամեն մեկը առանձին, երբ որ իրա ֆունկցիան ա աղել, մեր առաջնագիծը կարգավորել ու ինքը կարգավորել ա, ինքը կարգին ա պահել։ Զենքա պետք եղել, ինքը իրա ժամանակ իրա զենքը բերել ա։ Պաշտպանությունը ինքը իրա ժամանակ կազմակերպել ա։ Ձեզնից ամեն մեկը, ոնց որ եւ ես, այդ կազմակերպման մասին կարող ենք ունենալ մեր կարծիքները, բայց այն որ իրենք դա կազմակերպել են, դա փաստ ա, ու որևէ մեկի սուբյեկտիվ գնահատականի կարիքը չունի, որտեղ 30-ամյա մեր անկախությունը նաեւ այդ օբյեկտիվ հանգամանքն ա իրանց պահածի։ Իսկ հիմա Հայաստանում առաջի անգամ մեր անկախ պատմության մեջ ստացվել է այնպես, որ Հայաստանի մարտահրավերը Հայաստանի իշխանությունն է, իշխանությունը զավթացնա։ Հայաստանում երբևէ Հայաստանի իշխանությունը Հայաստանի ու Արցախի թշնամին չի եղել։ Ոչ առաջի, ոչ երկրորդ, ոչ երրորդ նախագահի ժամանակ։ Չի եղել այդպես բան։ Իսկ հիմա Հայաստանի առաջի թշնամին, առաջի սպառնալիքը, առաջի մարտահրավերը այս իշխանազավթներն են։ Ու ես ակնկալում եմ այս իշխանազավթներից ազատվելու բանալին։ Ես չեմ ակնկալում, որ նախագահներից մեկը դառնալու է պաշտպանության նախարար, բանակը կարգի բերի, մեկը արտգործնախարար գնա բանակցի, ոչ, իրանք իրանց ժամանակ այդ ամեն ինչը արել են։ Ես ակնկալում եմ, որ իրենք մեզ կօգնեն ազատվել սրանից, որովհետև դա է մեր համար հիմա ամենակարևորը, որովհետև սենց ազատվելուց հետո է գալու անվտանգության մասին մտածելու կարիքը, որովհետև հիմա մենք ինչ մտածենք անվտանգության մասին։ Մենք դավաճանում են, մենք թիկունքից դավաճանում են։ Ինչքան ուզում ես առաջնագիծը ամրացրու, եթե դրա հնարավորությունը իհարկե կտան։ Դրանից հետո գալու է արտաքին քաղաքականությունը ու մնացած շատ-շատ այլ բաներ։ Էնպես որ ես այդ հույսը նաև կապում եմ մեր երկիրը տարբեր ժամանակամիջոցներում ղեկավարած անձանց խոհեմ որոշումներից, ու կարծում եմ նաև շատ մարդիկ ինձ նման, հենց նման օրինակ խնդրանք ունեն իրենք իրենց մեջ եւ նաև բարձրաձայնում են շատ հարթակներում, որ մենք այդ լուծումը սպասում ենք, այդ լուծման առաջարկին ենք սպասում, որպեսզի գնանք այդ ճանապարհով։ Ես եւս մեկ անգամ շնորհակալ եմ, որ ձեր ժամանակից տրամադրեցիք, շնորհակալ եմ նաև նրանց, ովքեր հետո կդիտեն այս ձևաչափով իմ քննարկումը, իմ մտքերի եւ տպավորությունների կիսվելը ձեզ հետ։ Առայժմ ուզում եմ նորից հույս հայտնել, որ հաջորդ այս ձևաչափը լինելու է արդեն առանց դավաճան Հայաստանի, առանց Նիկոլ Հայաստանի, որտեղ Հայաստանում ինչքան կա դավաճանը, այդքան մենք խնդիրներ ենք ունենալու։ Շնորհակալ եմ, ցտեսություն։